Մայիսի 1-ին ոստիկանության Եղեգնաձորի բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ Արենի գյուղի ճանապարհին անհայտ անձինք 20,000 դրամ անվանական արժեքով կեղծ թղթադրամ են իրացրել։ Եղեգնաձորի քրեական հետախույզները ճշգրիտ օպերատիվ միջոցառումներով կարճ ժամանակում պարզեցին, թե կասկածվողներն ինչ մեքենայով են եղել, ինչից հետո սկսեցին որոնողական աշխատանքները։ Եղեգնաձորի ոստիկանները երիտասարդներին այնքան արագ հայտնաբերեցին, որ նրանք չէին հասցրել հեռանալ Վայոց ձորի մարզից։ Կասկածվողները բերման ենթարկվեցին բաժին։ Այստեղ պարզվեց, որ նրանք բացի հիշյալ դեպքից 20,000 դրամ անվանական արժեքով կեղծ թղթադրամներ են իրացրել Վայոց ձորի մարզում գտնվող բենզալցակայաններից 2-ում, մի խանութում եւ գինու վաճառակետում։ Նրանց մեքենայի զննությամբ հայտնաբերվեցին 48 հատ 20,000 դրամ անվանական արժեքով կեղծ թղթադրամներ։ Կեղծ թղթադրամներ իրացնողը ձերբակալվեց։ Եղեգնաձորի քրեական հետախույզները համագործակցելով քրեական ոստիկանության գլխավոր վարչության եւ Վայոց ձորի մարզային վարչության ծառայողների հետ փաստական տվյալներ ձեռք բերեցին, թե նրանց որտեղից կեղծ թղթադրամներ։ Հարուցված քրեական գործի շրջանակներում դատարանի որոշմամբ մայիսի 2-ին խուզարկվեց Արարատի մարզի Մղչան գյուղի տներից մեկը, որտեղ հայտնաբերվեց $100 անվանական արժեքով կեղծ թղթադրամ, ինչպես եւ այլ պետությունների թղթադրամներ, որոնք առգրավվեցին եւ ուղարկվեցին փորձաքննության։ Տանտերերը, որոնք եղբայրներ են, եւս ձերբակալվեցին։ Օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու քննչական գործողությունները շարունակվում են, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ապրիլի 29-ին ոստիկանության Վաղարշապատի բաժնի ծառայողները բնակարանային գողության դեպք են բացահայտել։ 2018 թվականի հունվարի 28-ին հաղորդում էր ստացվել, որ տեխնիկական միջոցների գործադրմամբ բացել էին Էջմիածնի Ռոմանոս Մելիքյան փողոցի առանձնատներից մեկի մուտքի դուռը եւ գողացել օրինական որսորդական, հրացան դրամապանակներ, բանկային քարտեր, ժամացույցներ, փող, զարդեր եւ այլն։ Նախնական հաշվարկով տուժողին պատճառվել էր առանձնապես խոշոր չափերի 13 միլիոն դրամից ավելի վնաս։ Դեպքի արդիվ տարածքային քննչական բաժնում քրեական գործեր հարուցվել, որի շրջանակներում Վաղարշապատի քրեական հետախույզները ձեռնարկել են օպերատիվ տարաբնույթ միջոցառումներ։ Բացահայտման տևական աշխատանքը հետևողականության շնորհիվ արդյունք տվեց։ Բնակարանային գողությունը կատարելու կասկածանքով իրավապահների տեսադաշտում հայտնվեց Էջմիածնի բնակիչ 23-ամյա մի երիտասարդ, որը հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության Վաղարշապատի բաժին։ Կասկածվողը խուզարկվեց, նրա մոտ մարիխուանայի նմանվող զանգված ու օգտագործված կաթուցիչ կար։ Երիտասարդը ոստիկանությունից ներկայացվեց նախաքննական մարմնին ու ձերբակալվեց։ Նրան մեղադրանք է առաջադրվել։ Հետագա օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քննչական գործողությունների արդյունքում հայտնաբերվեց առանձնատնից գողացված իրերի մի մասը։ Գողոնի մնացած մասը հայտնաբերելու միջոցառումներն ու հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում են։ Ապրիլի 30-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի ծառայողներն իրացնելով օպերատիվ տվյալները ոստիկանության Մալաթիայի բաժնի ծառայողների հետ Բաբաջանյան եւ Ռաֆու փողոցների Խաչմերուկից Ապօյնի թմրանյութ պահելու եւ օգտագործելու կասկածանքով ոստիկանություն բերման ենթարկեցին 2 անձի իրենց մեքենայով հանդերձ։ Երևանի 33-ամյա բնակչի անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց թափանցիկ հեղուկով ներարկիչ, ըստ նրա հայտնաբերվածը Սուբուտեքս էր։ Մեքենայի խուզարկության ժամանակ բերման ենթարկված մյուս անձը Մայրաքաղաքի 29-ամյա բնակիչը մեքենայի սրահի պահոցից իրավապահներին ներկայացրեց Վալտեր տեսակի գազային ատրճանակ 7 փամփուշտով։ Հայտնաբերվածն առգրավվել է, նշանակվել են փորձաքննություններ, դեպքի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի ապրիլի 30-ից մայիսի 4-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 134 դեպք, որից 19-ը նախկինում կատարված, մասնավորապես մարմնական վնասվածք հասցնելու 41, անձնական ունեցվածքի գողության 17, ընտանեկան բռնության 12, պաշտոնյական լիազորությունների չարաշահման 8, խարդախության 7, գույքի դիտավորությամբ վնասման եւ թմրամիջոցի հայտնաբերման 3-ական, ծեծի 2, անձի առևանգման, կողոպուտի, պետական հասարակական ունեցվածքի գողության, բնակարանային գողության, շորթման, յուրացման կամ վատնման, համակարգչային հանցագործության, զենգզինամթերքի առգրավման, ավտոմեքենա փախցնելու, իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնության, պաշտոնյական կեղծիքի կամ անփութության, սեքսուալ բնույթի բռնի գործողությունների, դատական ակտը չկատարելու, անզգուշությամբ մարմնական վնասվածք հասցնելու, բժշկական օգնություն եւ սպասարկում իրականացնողների կողմից, մասնագիտական պարտականությունները չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու
վճարելու, աշխատանքի պաշտպանության կանոնները խախտելու, փաստաթղթի կեղծիքի, սպառնալիքի, արդարադատության իրականացմանը եւ քննությանը խոչընդոտելու, թմրանյութի իրացման, ալիմենտ չվճարելու, ծնողի կամ այլ մերձավոր ազգականի եւ երեխայի միջև տեսակցության իրականացմանը խոչընդոտելու մեկական դեպք։ Հայտնաբերվել է 1 անհետ կորած եւ 6 հետախուզվող կամավոր ներկայացել է 1-ը։ Գրանցվել է զենգզինամթերքի կամավոր հանձնման 2 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի եւ բնակարանային գողությունների 6-ական, մարմնական վնասվածք հասցնելու 3, պետական հասարակական ունեցվածքի գողության, կողոպուտի, խուլիգանության ու գույքի դիտավորությամբ վնասման 1-ական դեպք։ Անցած 4 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 33 պատահար, ինչի հետևանքով 53 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ապրիլի 17-ին ժամը 20:30-ի սահմաններում ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի 3-րդ բաժանմունքի ծառայողները Էրեբունու փողոցից ապօրինի թմրանյութ պահելու եւ օգտագործելու կասկածանքով ոստիկանության Էրեբունու բաժին բերման ենթարկեցին Հրաչյա Հովհաննիսյան փողոցի 43-ամյա մի բնակչի։ Նրա անձնական խոզարկությամբ հայտնաբերվեց բյուրեղանման զանգված։ Ըստ բերման ենթարկվածի հայտնաբերվածը կրիստալ տեսակի թմրամիջոց է, պատկանում է իրեն, պահում է իր օգտագործման համար։ Հանգամանքները պարզվում են նշանակվել դատաքիմիական փորձաքննություն, փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Մայիսի 3-ին ժամը 4-ի սահմաններում ոստիկանության Էրեբունու բաժնի ծառայողները Նուբարաշենի խճուղուց գողություն կատարելու կասկածանքով 4 երիտասարդի բերման ենթարկեցին բաժին։ Պարզվել է, որ նրանք նույն օրը ժամը 3:30-ի սահմաններում գողացել էին Նուբարաշենի խճուղում կայանված Ford Mach-ի մեքենայի հայելիները, առջևի լուսարձակն ու թափհարգելը։ Տուժողից ընդունվել է հաղորդում, գողոնը հայտնաբերվել եւ առգրավվել է, հանգամանքները պարզվում են, փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Ոստիկանության Արտաշատի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Ոստան գյուղի 18-ամյա մի բնակիչ անձնական ունեցվածքի գողություններ է արել։ Ձեռք բերված տեղեկությունների իսկությունը ստուգելուց հետո ապրիլի 30-ին կասկածվողը բերման ենթարկվեց ոստիկանության Արտաշատի բաժին։ Պարզվել է, որ նա ընկերոջ հետ մարտ ամսին գողացել էր Արտաշատի Թովմասյան փողոցում կայանված ՎԱԶ 21010 Մակնիշի մեքենայի ձայնարկիչն իր բարձրախոսներով, իսկ օրեր անց դարձյալ նույն փողոցում գաղտնի հափշտակել էին Subaru Մակնիշի մեքենայի ձայնարկիչն ու առջևի լուսարձակը։ Կասկածվողը տվել է խոստովանական բացատրություն, գողոնը մասամբ հայտնաբերվել է։ Դեպքերի հանգամանքները պարզվում են, քննությունը շարունակվում է։ Մայիսի 3-ին ոստիկանության Գուգարքի բաժնի ծառայողները Փամբակ գյուղի վարչական տարածքում բնապահպանական բնույթի իրավախախտումները կանխելու նպատակով ստուգման են ենթարկել Եղեգնուտ գյուղի 38-ամյա բնակչի Ford Transit մեքենան։ Մեքենան բեռնված է եղել թեփով, ինչի տակ էլ թաքցված է եղել մոտ 3 խորանարդ մետր տախտակ։ Վարորդը եւ ուղևորը փայտանյութի օրինականության վերաբերյալ որևէ փաստաթուղթ չեն ներկայացրել։ Ի դեպ իրավախախտումը հայտնաբերելուց հետո վարորդը նստել է մեքենան եւ փորձել փախչել։ Ոստիկաններին հաջողվել է կանխել փախուստը, ինչի ընթացքում հնչել են հայհոյանքներ եւ վարորդը հարվածներ է հասցրել ոստիկաններից մեկին։ Վարորդը եւ ուղևորը բերման են ենթարկվել ոստիկանություն, իսկ մեքենան տեղափոխվել է բաժնի հատուկ պահպանվող տարածք։ Եղեգնուտի 38-ամյա բնակիչը ձերբակալվել է, նշանակվել են փորձաքննություններ, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մայիսի 2-ին ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության բաժնի եւ առաջին սպայական գումարտակի ծառայողներն ուժեղացված ծառայություն իրականացրին Մայրաքաղաքում։ Արդյունքում տարբեր խախտումների համար ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք տեղափոխվեց 1 տասնյակ մեքենա եւ մոտոցիկլետ։ Հայտնաբերվեցին նաեւ 12 տրանսպորտային միջոցների վարորդներ, որոնց մեքենաները չունեին ԱՊԱ պայմանագիր, իսկ մի մեքենայի վարորդ երթևեկում էր փոխանինված տրանզիտ համարանիշով։ 2 վարորդ երթևեկում էին ժամկետանց համարանիշ երկու մեքենայի առջևի հողմապակին թույլատրելիից մուգ էր, եւս 2 մեքենայի խլացուցիչ վերասարքավորված էր բարձր ձայնով երթևեկելու համար։ Ճանապարհային ոստիկանների ուշադրության կենտրոնում էին նաեւ միտումնավոր խախտումներ կատարող բարձր ձայնով եւ արագությամբ երթևեկող մոտոցիկլետիստները։ Հայտնաբերվեց 2 մոտոցիկլետ, որոնք առանց համարանիշի էին։ Հայտնաբերված բոլոր խախտումներով կազմվեցին վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Հարգելի վարորդներ, կոչ են անում պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները։ Ճանապարհային ոստիկանության ուժեղացված ծառայությունները շարունակական են։
Ոստիկանության հրազդանի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 75-ամյա Ծաղիկ Զաքարյանը։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության հրազդանի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 010 59 06 18 հեռախոսահամարներով։